թրեն ֆուտբոլիստները արդեն դուրս են գալիս խաղադաշտ, հանդիպան ընթացքում ավելի պարս կլինի այդ ամենը։ Փյունիկի Երիշե Մելիքյանը միգուցե պաշտոնական ոչի ֆուտբոլիստներից մեկին այսօր մենք կտեսնենք հարցակման գծում, օրինակ Մելիքյանը խաղերից մեկի ավարտից հետո ասուլիսի ժամանակ նշեց, որ նույն Խուան Բրավոին ով փափուկ փոխանցում կենտրոն եւ Օտոբանջոն է արվածում, հա, եւ առաջին համար Վագներ փոխանցում բարձրից ստուգանային հրապարակի կենտրոն, հետևեց նաև հարված, էլ շատ ձախ եզրում կլինեն, կարկեցին անկյունային Փյունիկի ֆուտբոլիստները եւ մրցաշրջանն է նոյում 6 գոլ 6 գոլային փոխանցում, Օգնեն Չանչարևիչ լավ մարզավիճակում է, նաև Վագներ Գոնսալվեսը փոխանցում Լուկաս Վիլելային, գեղեցիկ խաղարկում ձեռքով խաղ, պահանջում են Փյունիկի ֆուտբոլիստները, այնտեղ գնդակը կարծես հպվեց Հովհաննես Ամբարձումյանի ձեռքին, բայց դա դեռ չի նշանակում, որ 11 մետրանոց է լինելու Լուկաս Վիլելա։ Սուլում է մրցավարը Արտեմ Գասպար, արա քարկեցին նոյի ֆուտբոլիստները, փոխանցում կենտրոն Միրանյանի ուղությամբ եւ վտանգավոր էր Սերգեյ Վակուլեն, այն տեմպը, որը խաղի մեկնարկում հաղորդեց Իշե Մելիքյանի թիմը, հիմա փոքր սպասողական վիճակում են, իհարկե հնարավոր չէ անդադար նույն տեմպով գրոել, Ստանիսլավ Բուչնևը ծավ դուտո արիմայի հեռանալուց հետո, Միխայել Կովալենկոն է գնդակով, Վագներ Տավտուգանային հրապարակ, Վագներ հարվածը չի ստացվում, Օտոբանջոյի Դաշյան գրակեց, Արությունյան փոխանցում կենտրոնն այս անգամ էլ ուժեղում, այս պայդրությամբ բարված է ռոտարացիոնից, փոխեց գրոյի ուղությունը Մանվելյանը, Հովհաննես Սամբարձումյան արվածում է, Ամբարձումյանը անկյունային արվածով կփորձի օգնել թիմակիցներին հաջողության հասնել, հեռացնում են պաշտպանները գրոներին եւ անկյունայինների հաստիկային իրացնողը վտանգավոր է Վակուլենկո եւ 11 մետրանոց է նշանակում Արտեմ Գասպարյանը, Սուրիչի ձայնը լսում են, Հովհաննես Սարությունյան եւ գնդակը դարպասում է 1-0, Վագներ Գոնսալվես փոխանցում, Չանչարևիչ գեղեցիկ ցատկ վարկում, Վասպուրակ Մինասյան, Մայա Մանվելյան փոխանցում կենտրոն, Արթուր Միրանյան, Միրանյան չկարարվածի տարբերակ, Գամբոշ Կրկինա, Հովհաննես Ամբարձումյան եւս մեկ փոխանցում է հետևում կենտրոն, Մանվելյանը մտավ պայքարի մեջ, մտավ տուգանային հրապարակ, Ալհավ փոխանցում կենտրոն, անդրադարձ եղավ Միրանյան, Մեթյու, Ջաստին Մեթյու եւ Կովալենկո, շատ լարված իրավիճակ է Փյունիկի տուգանային հրապարակի մոտ, Փյունիկի դարպասի մոտ, Իլիաս Սալհավ թողեց գնդակը, Մեթյու պատնիր վրա է վերցնում, եւս մեկ հարված Ջաստին Մեթյու, բայց կենտրոն Խամես սա չի ուղարկում, Վիլելա, Խամես Սանտոս եւ Ժունինյո երկար փոխանցում առաջ, վատը չեր Խամես Սանտոս եւ 11 մետրանոց երկրորդ, մնում է հասկանալ երկու ֆուտբոլիստները հպվեցին միմյանց, թե ոչ, այս կրկնապատկերը այլ բան է ցույց տալիս, նախորդը ցույց էր տալիս, որ Մուրադյանը հպվում է Խամես Սանտոսի ոտքին, շատ բարդ իրավիճակը, շատ կարևոր որոշում հիմա պետք է կայացնի մրցավարը, չկա 11 մետրանոց, փոխվում է որոշումը եւ Օգնեն Չանչարևիչը հիմա արդեն կարող է հանգիստ շունչ քաշել, Օտոբանջո Կարաբալյո, Հոսե Էրիկե Կարաբալյո կենտրոնը տեղափոխվում, մարվածի տարբերակ, գտավ վերջապես Օտոբանջո եւ գնդակը դարպասում է Մալենբանա, բարձից փոխանցում շատ ուժեղ էր թիմակիցների համար, Ստանիսլավ Բուչնևը, Վագներ փոխանցում կենտրոն, հարված եւ 3-0 Անտոն Բրատկով եւ դա էլ հարցերի հարցն է, ով էի վերջո ճանաչվելու մրցաշրջանում, Չուկ փոխանցում Էդգար Մալաքյանին եւ Մայան խլեց գնդակը Փյունիկի եւ Փյունիկի մարզաշապիկով, Խամես Սանտոս արագանում է, ունի տարածություն, Խամես, Խամես առաջ թողեց եւ Օգնեն Չանչարևիչը
Համես արված կարողացավ ստանալ այն փոխանցումները, որ պետք է մատակարարեին, այդքան էլ հաճախ չէինք վառել ա փոխանցում Ուգանայինի հեռավոր անկյուն Բուչնև